Վերաբերվելու է Մերա Սևասուլիսը Նոբարաշենկա գայում կանոնավորների նկատմամբ ճնշումների։ Կարելի է այս ընդհանրացնել այս խնդիրը, որովհետև խոսքը միայն Նոբարաշենկա հրակատարողական հիմնարկի մասին չէ, այս ճնշումները իրականացվում են նաև այլ հրակատարողական հիմնարկներում։ Խոսքը վերաբերվում է այն ճնշումներին, որոնք կիրառվում են կանոնավորների նկատմամբ, դատապարտությունների նկատմամբ այն դեպքերում, երբ մարդիկ փորձում են իրենց իրավունքները պաշտպանել։ Այսպիսի մենք խնդիր ենք առաջ եկել, երբ սկսել ենք զբաղվել կանոնավոր Հրաչյա Գևորգյանի գործով։ Հրաչյա Գևորգյանի գործով շատ կարճ բացատրեմ ինչումն է իրավիճակը, ուրեմն ձերբակալվել է 2011 թվականին, մեր ուշադրության կենտրոնում գործը հայտնվել է 2012-12 թվականին, երբ Հրաչյա Գևորգյանը սկսեց բարձրաձայնել իր առողջական խնդիրների մասին եւ պահանջել, որպեսզի իր նկատմամբ համապատասխան բուժում իրականացվի, նրա նկատմամբ սկսեցին շատ լուրջ ճնշումներ։ Խոսքը գործը հասավ նրան, որ ըստ Հրաչյա Գևորգյանի, գտնվելով դատապարտությունների հիվանդանոց քրեակատարողական հիվանդանոցում, այսպես կոչված ՑԲ-ում, 2015 թվականի փետրվարին նրան բուժում իրականացնելու ընթացքում, նույնիսկ ասում ըստ Գևորգյանի, ներարկում են ինչ-որ նյութ, որի արդյունքում նա հայտնվում է սարսափելի ծանր վիճակում։ Այնքան ծանր, որ իրան տեղափոխում են հանրապետական հիվանդանոց եւ ամսի 25-ին փետրվարի տեղափոխում են հանրապետական հիվանդանոց, ամսի 26-ին մարդը կոմայի մեջ է ընկնում։ 15 օր կոմայի մեջ արիստական շնչառության տակ գտնվելուց հետո կոմայից դուրս է գալիս եւ այլևս կորցնում է քայլելու ունակությունը, խոսելու ունակությունը, կլման կուլ տալու ինչ որ բանու ունակությունը։ Այս ամենով հանդերձ շատ կար ժամանակահատվածում համապատասխան բուժում նշանակելու փոխարեն, ՑԲ-ում պահելու փոխարեն մարդուն տեղափոխում են նորից Նոբարաշեն ու նրա նկատմամբ մենք արդեն իսկ հայտնել ենք մի քանի անգամ անմարդկային վերաբերմունք է ցուցաբերվում։ Մարդը չունի հնարավորություն ինքնուրույն տեղաշարժվելու։ Պատկերացրեք մարդ, որը գտնվում է խցում, նրա մոտից հեռացվում են բոլոր կալանավորները, որոնք որ նրան ժամանակին օգնում են, անգամ պետք առան գնալու համար։ Պատկերացրեք մարդը ժամերով խնդրում է, որպեսզի գա որևիցե մեկը եւ օգնի նրան պետք առան պետք առանից օգտվելու։ Հնարավորություն չեն տալիս նրան, նախ ասեմ, որ թղթի վրա շատ սիրուն գրած է քրեակատարողական հիմնարկի բուժմասի թղթերում շատ սիրուն գրած է, նկարած է, որ նա ստանում է համապատասխան բուժում, ստանում է համապատասխան դեղորայք, այնինչ մարդու վիճակը օր-օրի վատանում է։ Մենք հասել ենք այն վիճակի, որ այս մարդուն ամսի 11-ին, հուլիսի 11-ին մարդը սուրցավ ազգում Բորովայնի շրջանում, փսխում է, արյունով է փսխում եւ 4 օր շարունակ նա փորձում է քրեակատարողական հիմնարկի բուժմասից որևիցե մեկին կանչի, որ բացատրի, որ ես արյուն եմ փսխում։ 4 օր հետո շատ մեծ սկանդալից, ասեմ, այսպես դատախազի կողմից, մեզ համար շատ զարմանալի է, դատախազի կողմից սկանդալից հետո նրան տեղափոխում են դատապարտությունների հիվանդանոց քրեակատարողական հիվանդանոց, որտեղ որ Հրաչյա Գևորգյան հայտարարում են, որ կոմոդ կա բացված խոց, արյունահոսող խոց եւ կա նաեւ այլ խոցեր։ Ասեմ, որ Հրաչյա Գևորգյան այդ այս խոցից բացի տարապում նաեւ Պարկինսոնի հիվանդությամբ, որը արդեն իսկ ակտիվովկա անելու, այսինքն ազատելու նրան արդեն իսկ շատ կարևոր պատճառ է, ունի գիպատիտ C, ունի քրոնիկ բրոնխիալաստ, մի խոսքով ունի մի փունջ հիվանդություններ արնոսից բացի։ Ասեմ դուզ, որ 2002 թվականից Նորվեգիայի Հելսինկյան կոմիտեն, Հելսինկյան օսացիա տանսպազած մոնիտորինգի վերջում հայտարարեց, որ Հայաստանի բանտերում գտնվելը համապատասխան է խոշտանգումների եւ անմարդկային վերաբերմունքի։ Մեզ ասած ցեղություններով Հրաչյա Գևորգյանի դեմ ինչ որ կատարվում է, արվում է այն պատճառով, որ ինչ որ բարձր աստիճան Նոբարաշենկա գահի հեկավարներից մեկը առաջարկ արել Հրաչին, որից ինքը հրաժարվել է։ Ինչ առաջարկի մասին, հա՞։ Ինչ առաջարկի։ Գիտեք, դուք լրագրող եք, կարող եք հանգիստ գնալ Նոբարաշենկա գահի եւ հարցնեք, ինչ առաջարկին արել։ Դուք բարձրացեք։ Մենք չենք ուզում պարզենք, մենք այդքանը գիտենք, հալավոր։ Մենք մեր համար պարզում ենք։ Միջև այդ մենք չենք կարող ասենք դրա մասին։ Ինչո՞ւ գործարքի առաջարկվել, հա, որի։ Դե, ինչ որ հա, ինչ որ գործարքի առաջարկվել, որից ինքը հրաժարվել է, այդ պատճառով այդ խոշտանգումները առաջին դատում շարունակվում են։ Ու ասեմ ձեզ, որ այն 25 օրին, որ մահացավ, իրանց բախտը իրոք չբերեց, որ Հելսինկյան օսացիան չմասնակցեց իրան դատերին, եւ ես ցավում եմ, որ կան մարդիկ, որոնց պարտականությունն է անել այն, ինչ որ պիտի դրանք անեն, բայց դրանք չեն անում։ Ես խոսում եմ օմբուդսմենի մասին, ես խոսում եմ
տատախազության մասին, բան, որ հետևում է քաղաքներին, և դիլորական խմբի մասին. Եթե դիլորական խմբը այցելում է և միայն գրանցում է այս կամ այն խախտումը, ուրեմն թող խումբը փակվի, թող խումբը չլինի, ավելապ խումբը չլինի, կանստե մեր իշխանությունները կուրս կսեցեն և եվրոպական բոլոր միջազգային կառույցներում ասեն, որ մենք այսինքն դեմոկրատ երկիր ենք, որ թույլ ենք տալիս բանտերը այցելել։